Սիրելի ու կնդիրներ, հերթական Բլոգործոցը, բլոգործոցը Under Chains. Ես անգամ լուրջ խաղամ ասես։ Յանը մեր վաղտո անլուրջ է իր։ Հա բայց սիրողական մակարդակի միացրել է սիրողական ռեժիմը, որ քեզ լավ զգաս պրիմը։ Հիմա լսվում է։ Նո զապիսը գնում է, խնդրում քեզ կորեկտ բայ, որովհետև հակառակ դեպքում սթրիմը ուղղակի կջնջվի այստեղից։ Թարմացում եմ ուզում։ Լավ է սան։ Ապեի էպիկում տեսել ես ինչ խաղը դեպքը։ Ինչ խաղը։ Անվճար երկու զիբիլը։ Ֆոլը, չկարծա խաղան ֆոլը, գաղնը քաշը։ Ախպեր մտնում եք լակալնի բոյ։ Հա, երկուսս էլ ընտրում ենք, օքե, սխում ենք, չի թող, բանը։ Հիմա որ էս սխում ես, չի ստեղծվում քո մոտ խաղացող։ Հե, ստեղ այ ապրես, ոչ չի նշում վրան։ Սխում եմ, օքե, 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 չի։ Չի բանանում, ընդունում իրան։ Ախպեր, այս նոր որ ոնց ես արի խաղի վրա կարող ես ինքը պրոստը առաջի բան, չի պլան չի լինում էլի։ Չգիտեմ, այդ ինչ խնդրումա, այտենց բան չկա։ Սխալ ես մի բանանում։ Վեկալ իրան։ Ոնց վեկալ իրան։ Ընտրիր։ Ախք։ Արա ոնց էլ զզվում ես սուդի զիբիլից։ Նախանում եք լավին։ Ես էլ փայլում եմ սա։ Ոչ, այս տարբերից մեկը սինքաֆրի է լինում ես։ Արա նայ բանում է, երը բանում է խալ, ծիծաննաբար գաբերտին հետո։ Արա սի կոտել կանի բան, նակալիզեի նա, ուրեմն ինքը ծիծաննակաբերտի մեր է կալիզեի։ Տենաս մյա ծիծաննակաբերտի կալիզեի։ Չէ։ Տեսել եմ բայց։ Են պապին ռոբերին է։ Ապրելիքս ուշերս։ Կարեն, խնդրում եմ նմանատիպ թեմաներով չխոսալ իմ սթրիմում։ Մի րոպե, բլոկս ո՞ն։ Հոփ, ստոպ, ստոպ, ստոպ։ Պետք է որ հիշացել, նո։ Չէ։ Նայ, հեսա բլոկ, այս զախպատեն իջելա տակ, բլոկի իջելա տակ։ Կարեն, ես զզվում եմ քեզնից։ Անլուրջ եք արել։ Պրոֆեսորիչ զզվում եմ։ Պրոֆեսորալ չեք անում։ 100%։ Ինչ ա ուզում եսի։ Բրասոկ ես։ Էսա բրասոկըդ։ Բրասոկը ո՞ն է։ Զախպատ։ Հա։ Блокировка S, взаимодействие S. Че? Займ S. Ага. S смена стойки. Чисто. Вот. Йопе. Вот так. И пропоти все. Йопе, хе. Ничего не кам. А по мне паси ушки кам асин. Аси, на шрифт ещё не похе нрав. Ни шрифт. Ара хлен мортели так ему. Да вот это говно я, кезов я хнтрум хавай. Мама. Ох, изу что мы там. Мама. Она сидит, где мама? Ала, ну ты сгацелс, тгаис ми сгап. Ах, ты тгаис телепорт ми ара. Телепорт вон. Эй, вор хоп хоп. Հա, ոյ։ Քիեսանո, որ մանավանդին սովործրած ձևով։ Անուրջը կապի։ Մամա։ Պեսա ուժեղ չպաժեցի ապի։ Արստե։ Արա քիես սխում ես։ Այ քան ձրոտ։ Ելի քյանքերից ինչքան տարավոր է։ Սարուց գզով։ Արա չգիտես որ փանիշ եմ անելու։ Ասենք համարի, ասենք վերանից բացել ես տակ։ Ահա, ես միախտ եմ։ Մանու Ղաֆրիձյան վախել եմ։ Նոր այսպես պետք է գլխատեն չարը ազգի մեջից։ Հիմա դու հների կողմից ես թե նորը։ Արեն մեկինն է, մյուսինն է։ Սա ասես պետք է անել։ Խնդրեմ չքաղաքականացնել։ Այսինքն հներին է նորին է սենց է կանելու։ Ես ինչ, ես ոչ իման չեմ ասում։ Չէ, որ դու ասեիր, օրինակ։ Կարան, ես բանթան միշտ Նասիլիային դեմ մարդ եմ։ Ես չեմ գտնում, հա։ Այ իզ Նասիլ։ Ես կոպես չեմ։ Ապեսի անլուրջ էր։ Սրա, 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 սրա։ Ես եմ զախատը ո՞ն է եղա։ Որցել եմ գալու։ Սրա։ Ահ, լավ էի դեպի կարա։ Ոխ, զյա սակնից նեղվա ջանի պետությունը սոված արա։ Սառուց է կարա։
Ade chi nicht gut, du ja. Schön sie die Mappe an. Anlust geht gerade. Mama! Ara o zile carob că verțene iară. Ai și lavă ce ești doamne. Ara blocii te gare carne ți spas. Care ai cotă co uzați cocacrele na drați în ce zon cocac șanta doamne. Ui! Ara ara. Ana sun. Panişanı. Panişes. Հադը նախո չես արա։ Լավ կներես, էլ հա չոքին արա։ Ասենք կարա չեմ ենք է շատ բաներ անում։ Չէ կարա չես կարա։ Հավես չունի։ Կարան չես կարա։ Հա յարի ինչ ասենք գործակ յարի ինչ։ Ես ֆատալեցի դի զապիս արա գիշերը նա կներ ծառը 20-ը։ Իվան դա կներես էլ չեմ անում։ Հա չոքի չերես չուրա։ Ապես հա, հա, լավ, հա, հասկացա։ Ապես սխալ ռեժիմ է դրոփշիփինգ։ Կարան դա այդ ընդ։ Արա փայլը սխալ փայլ է։ Հա դիրեն փայլը որ ուզում ես փայլի։ Այդպես նա ամփայլ է։ Չես գցա էսիջ վեկանը։ Սկորպիոն արա վատես։ Զզվում է դա բիժնիկից։ Արա ո՞րն է փայլըս։ Էսա։ Էսա։ Զզվելի սկինա վեկան մի աղցի։ Մարմարա փայլը։ Լրի վիվիշկա է, յանեմ ինքը էս բանը։ Մոդեռն տղա է։ Կասե պրոստը։ Ինչ էին անում դուս, անց անհամես դարձել։ Կայնած է։ Լյովիկի։ Արա ասա քեզ ոչ մեկ փող չի տալու, Լյով ջան, կարաս չեն գնես մեր հետից։ Video bei Schrift des Pochen. Ano Mozel im Job für die Frau. Ach, ich es խաղում. Չոտկի, դրանից հետո ուժը բանը։ Օ, դելույ աման մերեսի։ Օ։ Լքիս։ Այ, այսի, այսի անորեն էր ապեր։ Կապչուն է։ Փոխ։ Արմունգով էս խփել։ Մամա։ Գարա փանիշես վեգալես մեր։ Ուհ։ Արա գիտե, գիտե սախրը, գիտե սախրը, գիտե սախրը։ Ապեն շրիֆտըս փոխվավ այն մյուս։ Կարեն ջան, ինձ են հա, ախր չեմ հասկանում, պետք չի էլի։ Լավ, ասեն կլաս ենք էսի, լավ։ Ցա։ Մամա։ Մարգատներով որ չի վազը։ Մամա։ Հա, հա, հա։ Մոմոյից ինձ գետ պակ։ Աս, արա խր գիտես, է։ Ախր գիտես, ես է գիտեմ։ Բլոկս, բլոկս կորել է։ Բլոկս չկար։ Բլոկը փոք։ Ney ney ney։ Հազի վելի։ Շիզոֆրենիկ անտերներ։ Արի ասեմ, արի իմ աշխար։ Օրի մթագնաց աշուն։ Բախ։ Չգուտով քես, բանի։ Որա չգուտիկ, չգուտիկ դու։ Իմ մարդիկ դեսա։ Յանդաս։ Մի հատ է սղացել ես։ Ինչու եմ անելու։ Հալա։ Եե։ Կայո, ա գյուբե բաշի կենդրե։ Լավ է դիբրեքսը հոմարը։ Արա բլոկը չի սփնում։ Անաս։ Ջոգեցի մոս բլոկ բան։ Ինչու՞ Ապելա վելա։ Չէ, մի հատ է ուսը կարան ջան։ Մի հատ է ուսը կարան ջան։ Ապես, բաբշե ասում հելա է դյանի համեստական։ Չէ, հելն էլ չկա, տաքս կերել ես։ Ես նայեմ ես մարդ նայեմ, ազո։ Արա չէ, ով պետք է նայի։ Եթե մարդը նայմա, չգիտեմ, երևի թե ինքը դժվար է ամեն ինչով դիմանը նորմալ ձևի։ Արա չայերն է բրծան, արա լավ էլի, մամա ջան։ Դրանց չայես լավ։ Չէ, կար ջան։ Ապես զուգարան եմ ուզում, էլի։ Ո՞վ խնդրել է, այ այսպես ծեծ ուտելուց հետո ես է զուգարան կուզեի։ Ապես չոքի մի օր պետք է բան։ Չէ, վերջի բոյը արա ու հանգիստ գնա պիպի արա։ Մարջին է հիմա։ Չէ, նայել չգիտեմ, կոմենտներն են բացել։
Դե չգիտես որ Ոխ Ոխ Ոքիս գզես Չէ, էսի չէ, դուրս չեկա Ora, ora, sorry. Der Lohn der Aktien wird hasa der. Ora, ora. King. Ah, mir kann ich auch nicht sagen. Ah, kann ohne gar. Ey, kann ohne. Das ist Miki Chetank. Aha, ich hier. Dann gab es die nächste Pumara. Che, Karjan, Papa Satsi. Hab ich jetzt kochen. Hallo, hallo. Oh, ich sie kochen nicht. Wund, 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 Yeah. Այս կոդ մոտ ես հարկե։ Դա ինչ եմ արել։ Ոքի գզեն։ Արի գզի։ Յա։ Ուժեղ։ Արա ձեռ։ Կարո՞ն յանի մետ ինչ էիր անում։ Ոնց։ Ինչու՞ նարա։ Ես իմ հոգին էի ալրացնում։ Գնում ես շիշանես թե մի հատ։ Ապե կարճա տեղ։ Արա չէ դե չեմ կարում երբ որ ոտերս դողում է։ Ոնց ոտերը դողում է, այդ կարքի մատածել է շատ։ Արա շիշի։ Կնի ռեվանշ դնեմ քեզ ծեծե միջեր բաս։ Ասես փոքր։ Արա գոնե չստերես հակի։ Լավ։ Ես խի կախմ ես բոզը Սպասում ենք, սպասում ենք, սպասում ենք։ Չի վեն կալում, հա։ Շուշան վան մհեր։ Սրպազան տեր մհեր։ Ապե մեր շրիֆտը, այս է խանգարում սա։ Ինչ շրիֆտ կա, այն շրիֆտը ո՞րն է։ Արա կնոպ եկս յանի ուրիշ տկոմն է, էլի։ Սովս գիժը։ Արա դե։ Ապե խի բլոկը չես պամ։ Մամա։ Ոխ։ Շնորհներ, դաժե սпасելուց հետո։ Ոխ Դելո յաման Ոխ մամա ջան Ես այս զուգարանը ոնց է օգնում էր առաջադիմության Լավ լավ Կամա ծար ասում զապիս է անում Ասի զապիս է անում Եհե միջև ասնես կես տարի կես Ja. Woch! Mhm. Woch! Ja.
Ոստի մարդիկ լսում են, թե չէ։ Գիտեմ։ Հետույքից լավ։ Դու ողագես։ Մամա։ Վախ։ Ա, օկուսը մեջից մի մաղջիկ, ինձի տարավ մի պաչիկ։ Կրակեմ քեզ։ Ա, օկիս է լավ մեջը։ Վախ արա։ Da, hi anime. Apo du? Ale da tega fatality na yara eli nervenu. Shat es kser. Sa yerkar a. Goh en aghchki te misht mnes. Verchi. Savat almi. Mirope. El bomber. Adek. Ova. Te gusto arre. Ais kena ku yara pset. Ох, иди. Тупой. Я ты. Ох, а все санки мои не умеют. Надо шляпа заканить это. А-ха-ха! Али, али. Гидес, я ахер гидес. Մոմոյից 5-ը պակաս։ Հա անգատ։ Դե գիտես։ Ոխ արա։ Հələ ո՞նց բլոկ դրեց։ Դա ինչ մելես փուխնի չար։ Լա։ Բարդե հոգիս գզոս։ Արի, արի։ Ո՜։ Լեկտի ա խաղում ես նուբը։ Հա հազիվ սարուցի խտեքեր, հա հա, ինչ, արի, արի, արի. Ուղ։ Հալա, ապ էսի ասեմ ինչ ություն էր։ Կյանքերը ստենա սաղեր թալու, հա։ Չէ, չէ, չէ։ Այս էր։ Արհամարական միար։ Իա, հայրենա դարձնել, Արմենը որ գիշերցերեք պարապում այստեղ են։ Իրա զվարճանքներից հետո գալի այսպես։ Այստեղ ու զվարճանքը ի՞նչ, առավոտվա ժամը ամեն օր 5-ից 6 ժամ տրամադրում այս խաղին, իսկ մենք զուտ գալիս ենք շաբաթը 1 օր, ամիսը 1 օր եւ զվարճանում ենք Արմենիս հետ։ Որը ես է կարծա տենց բանան է իրոգի։ Ես դրա կարնալը որն է, ներքև բան է սան մուսիլենի։ Ներքև բլոկը բպտտվում է ներքև, աղպեր։ Նե, սղացող կենթանի, իմ բարեկամ, իմ նվաստ հարազար։ Հալա բարազի, բլդեմ է Սիմբիրա, Ոխ։ Լխտիս։ Ոխ։ Չմերե, չմերե, ոխի, խի, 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 փոքի շատ։ Որոշ, խենթ, խենթ, խենթ։ Դե դարչիկը դու վիճվահած ես։ Իա։ Արա։ Ale ty dáš to. Ua, pěvka! Lechtis. Och. Och. Ja, ja, ja. Láberi, ten horosar čágu čára.
Արա արա իմ արև արա ոտ Այնա դարձներ չգիտեմ ոտքս կպավ ոտքս լա Արստե փսինա Ե Բերե թաղը մաքրեց խմետի Իսկ էս Էհե Գիտես է Գիտես է Ух! Лала! Գրա գիտ պես միտը Դե ոս մարդ նայվ ամ էր խելա գարձ Ախպերս չէ բայց ասենք կապը Ինչ գիտես ոնց է ջոգում Հա? Ոնց է ջոգում նայմ են տեսի Սխմի իրան Բրի սխմես որ հասկանի Հա Բայց մկնիքը Կարեն զապիս Պրիվետ բայցի Ուխ Պրիվետ Ուխ Ջոգիր մենք եք կարանք տեզ բաներան Opa! Ah, Hokies! Hokies! Gidem! Gides, Acher! Et Yelkem Hanem! Gides! Yerjankutu! Yes, Galise! Ջան փոխորո Դե եստե վերջ Դե վերջը ո՞րն է Վերջը մենք կայնում ենք գլխի Ահա Ուղի ծախած գողից Ձերետնե Ոնց որ հետ տամ դիշված կը Ոխ Ոխ խորը Հոպ բրնի արա Մա ուղի Բոյաց Բրնեց Կարաս միատ լավ Ազում է ասել լավ ինչեր է Ախր գիտես Գիտես երջանքություն Ես ոս կարտա Մի գուծ է Ոնց էր երկի տահունը Հիմա Ամեն արա Հալը Мама! Вах! Вах! Пиздец, ара! Ах, да, ви тинге на показ! Тингили, тингили, мельбаку! Нет, палас! Ай, ты сверца, Рунаран! Լավից նայր Հոսում մի Ոխ բրնել է բրնել է բրնել է բրնել ես բայց ինչ ես բրնել դա ոչ մեկ Շատ լավ բան եմ բրնել Ես Ոգի որ բանց ոչ հատ Հաղթեցի Լավ ասենք կարեն ջան ամեն ինչ էվ կյանքում պենց ա մի օր ձերը տա մի օր հետևը մեռնել քեզ Որ գողից ջուր ես ուզում լցում տալիս ա Մի օքը Յախք Դեռ Facebook-ով ի՞նչ ունի Հիմա Ո՞նց էր Եվս Ամենա Լավ Արա դից բարձ դրե Ես չեմ դրել երկի անունը լավ Ինչ ասում
բայց չէ, ասում էր մի օր տենանք, մեկ էլ կոմպի համար էր ասում, մի հատ նայես ֆորմատ էր ասում. Դու հասկացա՞ր, ինչ էիր ասում, հենց նոր ասում, որ նա ասում. Ապե թողում եմ. Ապե լավ, շուշուտ արա, այսի պրսնի մի օրին է ֆուտբոլ խաղանք ու հետո բաց. Ասենք Կարեն, անօրինական շարժումներ ա. Կեզով ասեմ, որ պիտի անօրինական արվի ես այն ինչը. Որիշ լավներ էտի, բայց որը սարանաս։ Արա չթողեցիր։ Մամա! Այդա բակուչու, ուչի, ուգու։ Կլոգ ես պրող է ասիմի կիշկային է լավ ուզգել։ Ապսոս։ Դելո, յամա։ Ու, ոնց։ Ոնց։ Տեն, դայի, սովորի։ Անհնարա։ Անհնարա։ Դե հիմա անհնարա, անհնարա։ Թյոխ։ Եղ։ Yeah. Hey, hop. Voilà. Aste, aste. Sagala tu bigi, o bende pshungi. O chu dere. Hey, yani ha. Na, kasi prosto. De anas. Ուղ դելոմ բիգի դիպ ուղ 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 Թամարա բիգի Արա Թամարա Միքայելիան Բայց նյուժելի հա չէ ուղ բլոկի բլոկի Մաման էր զանգի Այ բիլդա սաբաբա թեքի Դե սովորում այ կնոպ եք երվի սաղորն ստաց Ապուշիկ բա ինչ պտի անեմ Կա ուղ ուղ Սա կոչվում մերը գզել Կոչ ինձ դու ես ուղ Սղալատ բիգիդը բաս թում է շկիրիկի Գիտես ես Գիտես եր ճանկություն Ես կես Սպասում է ինչ ամն այն է հիվանդ է նայ հոգեկան նայ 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 աննրմալ է Արա աղբերս չէ գիտես դու ոչ մի ֆեյթալիթի Հոգիս ընգալ Գոնե մտնիր նայ էի Ես չէ տարկ Ապելա վերջինը խաղա հելը հելը Ոնց բա ֆուտբոլ մի հատ Լավ մի հատ ֆուտբոլ ու հելը Լավ ու մեկ լավ եմ Հա հա Էլի ես տղին կրեց արա Չէ Ոնց չէ Կհաշվենք կտենաս Յանի մե ինչ Ոխ Որեշ ինչ եմ աղմար մի դիլ Սրիկա Ախր գիտես ինչ է հետ է ում դրամից է կրքեզ Իա Անոր են էր Ա իա Իա Արայ Բորը Իշկիմ կիսը Բայց նայ են կարքին չոքցեք, ես այս ենց սրի կարությունները չեն տրկի արվեք Ոչ ինչ կարեն ճանում Այչ ինչ Մաման էր Չոգիր տվինք, նվիրինք ասում դիլա Մամանա զանգել Արելի կրին կարա Իա Ah, der Bugger. Schon
Da! Ja, schottel ihm! Da bin ich schon Typ. Bitte? Alle! Ding, ah, okay, es pustet alles schneller mal, wenn du. Ja. Hallo, nein! Ach, er geht es! Uiba! Uiba! Hör auf! Oiba! Oiba! Ready! Why quarter? Hoch! Hoch! Mach dich! Ach! Ja, der Böck. Ach, die Idee. Wieso du ihn arme? Oh, oder sorry. Warum? Na, warum? Aber Bas hat wohl immer warum. Mach ich es? Nein, ich kann auch nicht das Psychiatrie. Aber ich schäme mich schon wohl. Ich bin ein Sekretarschat. Nein, der hat einen Rucksack, aber wäre aber nein. Ja, weil mir. Ah, der hat mich. Mit der Pultop kapaz wärst. Geh dir, Achel. Mann. Sigrid Tutka. Wach! Wach, Opusch! Opusch? Vaj, ara! Merret kare lo! Sjo, verqine! I zep spanem kjes, pasi me facin. Ach, per verqine! Merret kare lo! Aaaa! Kare, që hashmen ka arteni? Që, ka hashmen ku im gjoge lo! Jara, ish, jes verqin kje shama asin! Kje vetve he! Ne, sa rada bugu! Sam kjer nem sikri tu t'kazes. Oj, mama gjan! Ehe! Sa kohë që me mjako, mani të rjepke. Në karë si ko vashme nuk karik t'kazes. Osh qëka? Mi hati kjer apsës. Ora të notës së gjerë. Guarda, Erika Zer. Oh, ich kenne sie gar nicht, Meister. Oh. Oh.
Bugul din iboa! Bugul din iboa! Dai, vercio, pesche, jamu, miat, alin, da, băgă. A, la presc, alin, ce, nici azi, visu, urahem. Care sunt miat, miat? Hala nai. Du wirst gepennt, ich hatte was, ich bin Kuni. Chupichi Pugu. Oder soll ich schon joggen, schau mal da. Dir. Հաշվում ես? Հա, հաշվում եմ, դիր. Բայց ամոթ եմ դարձել։ Հա, չէ, ամոթ չէ։ Այսինքն այսօր էստեղ ենա, չէ՞։ Հա, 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 դու չեմպիոն ես, դիր։ Բայց իմաստ կա հաշվելու։ Կա։ Արի, արի։ Ախր գիտես, արի։ Դեպես բլոկ ենք անում արդեն։ Սղալները տրվում եք, հա։ Azi, azi, că gidez și te zbărde, am ce, laf. Asta e eternu, mă arăt cum gidez, laf, ce e asta. Voh! Ternu me-n ieri gidez, azi, sa, ah, nu. Այ որը սարը ինչ բաո մեռա սղալով վրես գալով հանայ նայ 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 մոր սարը Ari, ari. Secretutka. Voh, ora sorev. Ti, eli? Ha. Я не управляю ми сегодня. Садись. Ти, ти. Ас ist der Champion, eli ist. Ach, bin ha Champion, es halala angeht, so gut. Labe die Nase hier. Ihm na war der Kunde. Դա հաղթանակ չի, սա ձտ մարդ են չանք է, ազիս, ինձ օգնող ներ կանք է, ապրես, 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 ախտ գիտես իմ անուկ, կեզ եմ ես պասում, ախր դու գիտես, ոխ որով, Oho! Մենք դաժը հետ ենք էտ ու մեղք ենք. Մահատ, մահատ, մահատ! Որը սարը որը! Հլը նայ, որը սարը ասեք եսի չարը կատարվում! Որը սարը պլստի արը Ա
Natürlich. Hey, hora sare basik. Arkon, neyse gidemeyim mi? Şöyle, abi gider böyle bir şey diyorum bak kes bastım. Vuh kum. Ara de hora sare bana çem askenu mares khagi prinsipe vapshe. Ich der Lauf, genau ja, ist Lauf. Ach, bei dir, ja, hast du mir dir. Der ist ja eli. Որը սա է վորի մեխանիկա, իարա, շատ ավելի սաղում է, որը խեռը չի բռնվում բլոկական։ Խեռը չէ բլոկ, զապի չի անում։ Հիվան, դես YouTube-ի հանրությունը նայեմ ասի զա։ Դիր ապե, դիր։ Հիմա որ մի հատ եկել եմ գժվելու ես։ Դիր։ Aber hier ist eine Ruhe, aber ich sage noch nicht. Nein, wo ist Salim? Nein, ich habe nicht. Mensch, in der Lage, ich habe nicht so gut. Ah, ich habe keine Angst, das ist. Aha, Mensch, siehst du, da war es nicht. Aber ich habe nicht, wo ich habe. Aber es muss nicht schauen, du kennst es. Ha, wo ist es? Schau an, wo ist es? Mit Schiss, Samen, und Block schon daneben macht. Aber Block hat auch schon nicht, wo ist es? Chi hast du, Kirsch Jogumes? Ich bin die Hasen. Ah, schaut nur das in den Misshafen. Oh, da haben wir den Verlauf ist ja, ne? Hadi, hadi. Hadi, bisschen dürüm. Ah, ist der Bespatik. Nein, Moras, Alter. Gelur, wo man was ich Marta Bernum hat, Champ. Ich schaue, da kann ich nicht schaut zum Saran. Aber wo ist das für die Bernay? Hein, ich hab dich, siehst du, siehst du, ich dachte, was ist das? Kündere, was kann er an die? Bis Kündere, was kann er an die? Ne, ich kann es ohne, da ist es nicht offen. Adi, adi. Oder es hat ein Bunch im Haus gemacht, aber es ist verrückt. Aber hoch, ne, das war, geht die Football, so. Չէ, ոչ թե ֆուտբոլ դեր։ Համի հատով всё։ Վերջինն է, ինչ եղավ, եղավ։ Հա, վերջինն է, ինչ եղավ, եղավ։ Կարող է հաղթող, всё կարծում։ Խի՞։ Տենց, հա։ Կարող է հաղթող չի։ Դե հիմա։ Ես միրա քեզի կրելու։ Դե всё։ Եթե կրվեմ, այսինքն ես չեմպիոն եմ։ Դելոյան։ Why not the loyal man, or? No, what is that? Standard. Whoa! That is cool. Ուշ, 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 կամաց զապիս է այդ են։ Այդ որ մի ժապա բիշին դյորի մեզ անում, զապիս չի այդ են։ Նայ, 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 ահա։ Իդեի։ Kamat.
Ումն է բարը հիմա։ Բասը որ բարը լարը։ Ես ո՞ լավ, յոք էլ մի հատ տղավա, ինձ հետ ի՞նչ է հաշիվը։ Քի արեց։ Հասի ասում։ Հա, լավ հասկացա, լյոխքի ֆատալիտի ունեի 7-10 քանի հատ։ Իս իմը այ հիմա հաշվարկն ենք անում, ընտրա տեղամասում ենք մենք հիմա գտնվում, ուզեք տեսնենք թե ով է լավագույն DJ։ Այո, չէ, դե լավագույն DJ-ը դու ես։ Հա, լավ։ Հա, շնորհակալություն։ Լավագույն չեմպիոնն է այսօրվա։ Այսօրվա չեմպիոնը։ Հիմա նայ Կարեն ջան ոնց ենք դա անում։ Ոնց ենք անում։ Կտենաս։ Մտնում ենք։ Մի րոպե, ստե